կարծիքը պետք է մի բան հասկանան, որ ինչ ժամանակահատվածում են կապվում, Ռուսաստանում նախընտրական շրջանում այդ ժամանակ ցանկացած երկրի այդպես ասենք գործող իշխանությունները և մնացած այդ տեխնացիաները փորձում են ասել, որ ինչ է արել, ինչեր ունեն, ոնց են պատկերացնում իրենց երկրի զարգացումը։ Բնականաբար Պուտինը լինելով Ռուսաստանի իշխանության հետին, պետք է հիշել մի իր այս նախընտրական փորձարարության ժամանակ ներկայացնել ինչ-որ հաջողություններ։ Նախտեսությունը ունի մեծ հաջողություններ, չունի, չգիտեմ, առողջապահական, սոցիալական այլ տեսակի հարցեր։ Բնականաբար այդ բոլոր չկար, միջազգային հարցերում շատ խաղապա խնդիրները, Սիրիան միգուցե կարային անեին, եթե չլիներ Սիրիայի վերջին մեկ ամսվա զարգացումները։ Չունենալով դա, պետք է մարդը պետել այն ոլորտը, որտեղ պետք է ներկայացնի այն բոլոր հաջողությունները, որ այսպես թե այնպես գիտակցության մեջ կա, որ Ռուսաստանում միշտ է եղել սպառազինության իմաստով և գիտության և տարբեր տեսակների զարգացման մշակույթ, այսպես թե այնպես դրա մասին հայտարարում են, թե չեն հայտարարում, բայց մեծ երկրները շարունակում են իրենց այդ կախնին զարգացումները տարբեր միջոցով։ Եվ սա այն իրեն պատկերացնում լավագույն ժամանակահատվածն է, որտեղ ինքը պետք է ներկայացներ Ռուսաստանի ռազմաարդյունաբերությունը, ինչ վերջի հաջողություններ ունենա։ Հասած կլիներ մեկ տեսակի հրթերի, դա պետք է ներկայացներ, ունի 26 տեսակներ, շուրջբոլորն 26 տեսակներ անում, հաշվի առնելու հատկապես, որ վերջի երկու տարիներ շատ խորը ճգնաժամ արևմուտք և Ռուսաստան արևմտությունները, և այս տեսակի գաղտնի երկները շատ նախկինում միգուցե դրա մասին չէին շեշտադրիք, շեշտադրին ավելի շատ խաղաղություն, համագործակցություն, այս տեսակի նախը ստիպած շեշտադրում է այն երկնակությունը, թե ինքը ոնց է պատրաստվել պաշտպանել իրեն։ Դրա համար ինքն իր ներկայացումը հատկապես այդ վիդեոները նայեք, այս տեսակի զանգեր ունենք, ուրիշները մեզ չեն կարող խոսել, բնականաբար շատ են կարողները, թե ինքը ինչի անում, բայց արդյոք այս քայլով փորձելու է մնացածներին ապագայում դրի այն դաշտը, որտեղ սեղանին կնստեն և իր հետ հարցեր հետ կնարկեն, թե հակառակը կմտնեն սպառազինությունների վազքի մեջ, ինչի որ շատերս էլ մեր հիմնության ամուր ժամանակ տեսել սովետականությունը կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ՆԱՏՕ-ն կամ Վարշավյան դաշնագիրը փորձում էին իրար հանդեպ ցուցանել, թե ուղի ինչ ունի։ Այս ամեն ինչը սպասելի էր, կարելի էր այսօրը կլիներ մի տեսակով, կլիներ թե հինգ տեսակից, կլիներ անելու էր այսօր։ Ինչ կարելի է սրանից սպասել, բնականաբար բաժանմիջոցների հստացումները կշարունակվեն, բնականաբար Ռուսաստանը կփորձի ներդրել իր պատկերացման հնարավոր նոր կրթությունների ընդդեմ, հատկապես Եվրոպայում Բերլուսկոնի հետաքրքրության և Բերլուսկոնի հարաբերությունները հստակ շատ լավ հիշում եք, եթե այնտեղ նորմալից չլինի, ապա շատ լավ եղբայրություն է տեղի ունենալու։ Հաճակոմյանները նորից եվրոպական տարբեր երկրներում կարողանում են ազդեցությունը, նույնիսկ Գերմանիայում, եթե այդպես նաև ճշտակողության ձևավորվեց մարկելի մնաց, բայց կոալիցիայի անդամների մեծ մասը պրոֆեսորը հիմա միգուցե հետևի ներքին մի քանի ժամանակ ետ քննարկումները այլ շեշտերը ներգրավելու, իսկ Տրամփ շարունակի իր կարգականությունը, թե չնշմանում ու իսկացով Վաշինգտոն Պոստում որոշած ժամանակ դիտարկում է նաև Ամերիկայի վարչակազմի այդպես ասած նույնիսկ նա վերլուծականը ինքը թե ինչ սցենարով են փորձելու Ասադին այդպես ասած վերացնել, հիմա դա նշանակում է, որ Սիրիայում մենք ունենալու ենք չասեմ երրորդ համաշխարհային պատերազմը, բայց շրջապատ Սիրիայում հիմա բաց դաշտը առաջակազմում ռուսական և ամերիկյան այսպիսի հայտարարությունը զսպող մեխանիզմ ունի իր մեջ, թե չէ Պուտինի ենք ետ կամ։ Ես ավելի շատ կասեմ, որ զսպող կլինի այն բանը, որ զսպող այդ տեղերի ինչ կլինի, դա արդեն արխանց իրահամ, իսկ մենք նյան պատկերացնենք, որ նյան երբի որևէ ինչ-որ յուրահատուկ խնդիր ռուսական տարածքում,
դրա այդպես էլ դրա էլ չկար։ Այս սանկցիաները եւ մեկ ընտանեկան մեկ ընտանիքի մեջ մեր լինելը Ռուսաստանի հետ։ Չնդրադարձի ազդեցություն։ Գիտեք ինչ, եթե մենք կարողանանք ճիշտ բանացնենք, ապա միգուցե ունենք մասնակ մաքսիմալ այդ տարբեր սանկցիաների ազդեցությունը, որովհետեւ նույն Ամերիկան եւ Ռուսաստանը միակ ֆորմատն, որը համագործակցում են, ներդրում են Միսկի խմբի համանախագահանի ֆորմատին, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի արդիությունն է, եւ հասկանալը, որ այդ մի ֆորմատը երկու կողմը ցանկանում են պահպանել, ոչ թե որ այն փլուզվի, եւ այդտեղ, քանի որ մենք ունենք մեր ներգրավություն, հնարություն է տալիս ճիշտ բանացելու ժամանակ որցել ամեն ինչը բացվել եւ այդ բացատրություններով կանենա։ Առաջին այդ մեծ արճակվման, այսպես ասած, մեծ քննիչի մեջ մարտահրավերներ ունենք եւ պետք է կենտրոնանանք դրանց վրա, հասկանալ թե ոնց են դիմակայելու Ադրբեջանի եւ Թուրքիայի մտածումներին։ Բայց եթե ճիշտ բանացենք, միգուցե կարողանան փոփոխել սանկցիաների, այսպես ասած, կոպիտ ներառություններից։ Հնարություններ կան, ոնց կօգտագործեն, արդեն դրանք ցույց տա թե մեր ամենը, մեր Թե օրինակ ցինք հետ կապված արդեն որոշակի հայտարարություններ կան իրականում։ Դա թող հայտարարեն, այդ հայտարարությունները սկզբից այնպես ներկայացված, ոնց որ մենակ Հայաստանի հետ վերաբերվում, հետո փաստը որ չէ աշխարհի բոլոր երկրներում ուղղելով Ռուսաստանի ցինք հետին, երկրորդը նաև այնտեղ կար շատ մի հետաքրքիր նայում, ասում է ԵԱԿ-ն։ ԵԱԿ-ն կարելի բանացել։ Եթե մեկի համար 5 միլիոն է ԵԱԿ-ն, ապա դրա փոքր 100 միլիոնը երևի այդքան է ԵԱԿ-ն։ Դրանց ամսում իսկի խմբի ֆորմատը շատ հետաքրքիր է։ Հնարություն է ընդառնում բանացել ճիշտ ձևով պաշտպանել մեր շահերը, որտեղ իրանք էլ իրենց համակարգանը այստեղ շատ բան հասկանում են, եթե չլինի այդ ինքնապաշտպանը, ապա Ադրբեջանի իշխանը կարող է դինալ։ Հնարությունները կարելի է հասնել ամեն ինչի հետ, սա է, որը պետք է աշխատի։